Ապրիլի 3-ին վաղ առավոտվանից ես տարբեր ահազանգեր ստացա, այսինքն մի քանի ահազանգ եմ ստացել հարազատներից եւ ի վերջո մի դատապարտյալից, որի հետ խոսելիս ես ոռնոց էի լսում։ Դա մի սարսափելի վիճակ էր։ Ես անմիջապես զանգահարել եմ քրեակատարողական ծառայություն, հասարակայնության հետ կապերի բաժին եւ հարցրել եմ ինչա կատարվում 5-րդ հարկում Նուբարաշենի։ Դա Նուբարաշեն, ես շատ եմ եղել ցմահ դատապարտյալների մոտ 5-րդ հարկում, 98 թվականին եմ առաջի անգամ գնացել։ Եվ հիմա ես համեմատություններս այդ թվի, որ մի սարսափելի վիճակ էր այն ժամանակ։ Դրանից հետո ես զանգել եմ ՄԻՊ գրասենյակ եւ ասել եմ, որ սենց վիճակ է այնտեղ։ Մանրամասն տեղեկություններ եմ ստացել եւ ես անմիջապես գրառում եմ արել, որովհետեւ դա արտառոց իրավիճակ է, երբ անպաշտպան մարդկանց մտնում են այդ սպեցնազ կոչվածը 30-40 հոգով, ես հիմա ձեզ կնկարագրեմ, թե ծեծը, խոշտանգումը, ներողություն, ինչպիսին է եղել, երբ գետնին տապալելով, նախ խցերը ավիրել են, ամեն ինչ թափել, շպրտել են սնունդը, հագուստեղենը եւ այլն, եւ գետնին են գցում ուրեմն դատապարտյալին, կանգնում են վրան ու սկսում են դուբինկաներով ծեծել, ասինքն այդ կոտրվածքների մասին տեղեկությունները, դա այդ հարվածները։ Ինչի համար հարցնում էին բոլոր դատապարտյալները, ինչի համար են դա անում։ Ուղղակի այդպես են ուզում, այդպես են։ Ես 16 թվականին էր նման մի բան պատահել, էլի Նուբարաշենում։ Այն ժամանակ էլի օմբուդսմենի գրասենյակը արձագանքեց, ի դեպ շնորհակալ եմ օմբուդսմենի գրասենյակին, տիկին Մանասյանին արագ արձագանքման համար, եւ ինձ թվում էր, որ դեռ դա շարունակվում էր, եւ իրենք շատ արագ են արձագանքել եւ գնացել Նուբարաշեն։ Նուբարաշենը դա բռնությունների որջ է։ Այդ 16 թվականին էլ էլի օմբուդսմենի գրասենյակը գնաց եւ հայտնաբերեց այնտեղ ինչ էր կատարվել։ Այն ժամանակ իրոք ներքնակներ այրվել էին, որովհետեւ դատապարտյալները փորձել են պաշտպանվել, այրելով դռների վրա պահելով, որպեսզի իրենց այդ ջարդը չիրականացնեն, այսպես ասած։ Եվս ուրիշ մի քանի տարի առաջ Նուբարաշենի բանտում, ուրեմն դանակահարել էին կալանավորին ռեժիմի պետի տեղեկությամբ եւ այլն։ Այն ժամանակ վարչության պետին հետո հանեցին աշխատանքից։ Այլ ուրիշ դեպքեր էլ կարող եմ ասել, եւ Նուբարաշենը դա մի կատաստրոֆիկ, կներեք այս բառով ասեմ, բանտ է, որը շարունակ պիտի քանդեն, բայց չեն քանդում, այսինքն հանեն, այսինքն պայմանները, իրավիճակը այդ բանտում, այդ մարդիկ ոնց են այնտեղ։ Եւ ես այս դեպքում ես տարիներ շարունակ ցմահ դատապարտյալների խնդիրներով եմ զբաղվում, դա գիտեն բոլոր նախարարները։ Ես միշտ հանդիպում էի նախարարների հետ։ Օրինակ, Գրիգոր Մինասյանի ժամանակ փոխնախարար Բալյանի հետ այսպիսի դեպքեր իհարկե չի արձանագրվել, բայց երբ խնդիրներ էր լինում իմ այցելությունից հետո, ես գնում էի, աշխատում ենք այդ խնդիրները լուծել եւ ոչ թե հրապարակել։ Հասկանում եք, իսկ խոշտանգումը, բռնությունը դա արտառոց իրավիճակ է, այն էլ ցմահ դատապարտյալներին, որոնք իրենք տարբերվում են իրենց օրինակելի վարքով։ Տիկին Ալեքսանյան, կխնդրեմ ներկայացնեք մասնավորապես, արդյոք տեղեկություններ հայտնել են ձեզ, որն է եղել պատճառը։ Դե ես ասում եմ, որ իրենք հարցնում էին, ինչ է եղել, ինչ է պատահել։ Ես հիմա կասեմ մի բան։ Ուրեմն զբոսանքի ժամանակ երգել են դատապարտյալները տարբեր երգեր։ Ինչ որ մեկը երգել է Դոլյա Վառավսկայա։ Ու դրանից հետո, երբ որ հենց դրանից հետո է եղել այս ամեն ինչը, այդ սպեցնազը, որը իրենց խփում էր, ասում էր՝ դուք պետք է երգեք Գասպադա օֆիցերի։ Պատկերացնում եք։ Դա ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, որ ես մի քանի հոգու հետ եմ խոսել, եւ երբ որ բոլորը նույն բանն են պատմում, դու չես կարող կասկած ունենալ այլևս դրա մաս։ Դա ուղղակի, հա, եւ ասեմ ամենակարևորը, հիմա ասեմ, որ սա շարունակվում է մեկ ամսից ավել։ Եւ մեկը ասեց, որ գոնե սա վերջինը լինի։ Պատկերացնում եք, զինծառայողների ծնողներն են, երբ որ իրենց որդիները զոհվում են, նրանք են այդ բառերը ասում։ Շատ ազդեցիկ էր եւ ես շատ ծանր տարա այս մի քանի օրը այս տեղեկությունները։ Եւ սրան հավել եմ նաեւ, որ սպեցնազ կոչվածը, որը ես համարում եմ բանդիտական խումբ, իր արտոնյալ վիճակով առևանգել է դատապարտյալներից մեկին։ Ես կարող եմ հրապարակել անուն ազգանունը՝ Դավիթ Մինասյան։ Երկրորդ օրը դեռ նա չկար տեղում, այսինքն դա ոնց կարող է առևանգել, ոնց կարելի է, չեմ հասկանում ինչ է կատարվում, գիտեք։ Իսկ հիմա նա որտեղ է։ Ես չգիտեմ։ Ես սա հայտարար ասում եմ, որպեսզի մարդիկ հավաքեն այդ տեղեկությունները, ճշտեն այդ ամեն ինչը, եւ էս ինչ արտոնյալ վիճակ է։ Ես գիտեք ինչ, ես աշխատել եմ Միջին Ասիայում, Human Rights Watch-ի գրասենյակում, եւ այնտեղ դա բռնատիրական երկիր է, Ուզբեկստանը, եւ նրանց բանտերը դասվում են անմարդկային բանտերի շարքում, այսինքն այսպիսի կարգավիճակ ունեն ամբողջ աշխարհում։ Նուբարաշենը, ես մյուսների մասին չեմ կարող ասել։ Ես շատ-շատ եմ եղել եւ Արմավիրում, եւ Սևան քրեակատարողական հիմնարկում, տարբեր տեղ, բայց այն ինչ որ կատարվում է Նուբարաշենում, տարիներ շարունակ, փաստորեն սա այսպես մի ապահով տեղ է, եւ ինձ շատ էր ապշեցրել նախարարի պնդումները, որ իրավաչափ ուժ է կիրառվել, հասկանում եք, այսպես կանգնած, դու ինչ գիտես, քննություն չեք նշանակել, դու գոնե համոզվելու համար, դու կարող էիր հետաքրքրվել, ուղարկել քո նախարարությունից մարդիկ, որ պարունակ մարդիկ են, չէ՞, այնտեղ, առանց այդ էլ բազմաթիվ հիվանդություններով, 20 տարուց ավել այդ դատապարտյալները, մինչև 30 տարին դեռ մարդիկ կան, դուք ոնց կարող եք իրանց հետ տենց վարվել։ Տիկին Ալեքսանյան, մի հստակեցնող հարց, դատապարտյալներից մեկը ձեզ տեղեկություն է փոխանցել, որ առևանգել են այլ դատապարտյալի, ում անունը Հարազատներից ինձ այդպիսի տեղեկություն են փոխանցել։ Ես ասում եմ, որ ճշտեն եւ անուն ազգանունն են ինձ ասել։